պատկսվեց հանդիպումը նրա կողքերով համար 33 Մարկոս Անտոնիո Ջունիոր շրջանի առաջին հատվածը եւ հետո միացել է Ուրարտուին Արման Ղազարյան, հիմա էլ սպառնաց մրցակցի դարպասի Շաղոյան Փիլոյան 1-1-ի դիմաց պայքար, եւ Շաղոյանը նկատում է Սերոբ Գրիգորյանին, փրկեց Արսեն Բեգլարյանը եւ Արման Ղազարյանը գնդակը հեռացնում է Մելքոնյան։ Մոտեցավ աչից Սերգեյ Մկրտչյանը, Մաքսիմ Մայրովիչ եւ գոլ։ 1-0 Ուրարտուն հաշվում է ճառաչը անցնում եւ Մաքսիմ Մայրովիչը ակում թվում էր թե հսկողության տակ էր Մայրովիչը, բայց երկու կենտրոնական գրոհի ուղղությունը փոխում են եւ կամ Սերոփյանը կամ Շաղոյանը վտանգավոր է հիմա դարպասաձողն օգտության հաստում։ Կրճան կենտրոնում երբեմն առաջանում են ազատ գոտիներ եւ Սերգեյ Մկրտչյանը դառնում է գոլի հեղինակ Ավակյանին, հա Սերգեյ Մկրտչյանի արվածը։ Իհարկե դարպասապահը սխալվեց, բայց այսպես Սերոփյանը գնդակի մոտ է, նուրբ փոխանցում տուգանային հրապարակ Արգիշտի Պետրոսյան, շումը Ուրարտուն գրեթե միշտ լավ է դիմագրավում դրան Պոլյակով, այս անգամ Արմանյանի պահը այն դրվագը, երբ դարպասաձողին գնդակը դիպավ Ժիրայր Մարկարյան եւ Արիաբաշ գնդակի ճանապարհ կարծես փոփոխություն է նախապատրաստվել, Գևորգ Տարախչյանը պետք է մտներ խաղադաշ, սակայն առայժմ չկա այդ փոփոխությունը, իսկ Ուրարտուն այս ընթացքում խփում է երրորդ գոլը եւ Մաքսիմ Մայրովիչը դուբլե ձևակերպում, ընդրանը 1 գոլի հեղինակ դառնալ շատ գեղեցիկ անցում ձեռնարկեց հարվածային դիրք դուրս։ Արթուր Սերոփյանն է մտել մրցակցի տուգանային հրապարակ, Միրզոյան եւ աշվի տարբերությունը կրճատվեց, ԲԿՄ-ն վաստակել էր գոնե 1 գոլ խփելու իրավունքը։ Մեզ առավել հետաքրքիր րոպեներ են սպասում, ահա գոլի դրվագը երկու մրցակիցների ուշադրություն իր վրա հրավիրել։ Մարկոս Ջունիոր եւ նորից Օլեգ Պոլյակով Ներսեսյանն է գնդակը հետ մղում, եւս մեկ հարված, այդուհանդերձ առավել արդյունավետ են ստացվում աջ եզրից կազմակերպած գրոհները, լավ սեյվեր Արմեն Շաղոյանը, շարունակում է անկանխատեսելի շարժումներով եւ որոշումներով հանկարծակի բերել Փիլոյանին եւ ահա տեսել է Սուգոչուկ ու Իվուի արագացումը, գնդակը չհասավ Իվուին, Մկրտչյան, Մաքսիմ Մայրովիչ, Շարման Ներսեսյանը, Մայրովիչ, Նարեկ Գրիգորյան, Մարկոս Ջունիոր, Մայրովիչ եւ գոլ։ Ահա հենց սրա համար է նրան խաղադաշտում պահել Դմիտրի Գունկոն խաղի վերջնամասում։ Ահա կրկնապատկերը Մայրովիչ, Նարեկ Գրիգորյան, այս գրոհին մասնակցեց նաեւ Մարկոս Ջունիորը, գերազանց Մայի դարպասապահը Նարեկ Գրիգորյան շատ լավ նկատեց Մաքսիմ Մայրովիչին, Արման Ներսեսյանը ուղում էր սխալը։ Ուրարտուի կազմում նաև այսօր շատ են ակումբի ակադեմիայի սաները, Նարեկ Գրիգորյան ներխուժ է ստուգանային հրապարակ եւ կարող էր առաջին իսկ հպումով գոլի հեղինակ դառնալ Համլետ Սարգսյանը, հյուր է գնալու գործող չեմպիոն Փյունիկին։ Նարեկ Կաղասարյան ցնցում է դարպասաձողը Վանից եւ Լեռնային Արցախից գրած պարտություններից հետո, Լեոն Սաբուա, Լեոն Սաբուա եւ Ներսեսյան շատ հաճախ այսօր մրցակցության մեջ մտան ու Էրիկ Փիլոյան այդ փոքր դիմակայությունում հաղթանակի հասավ։